Ինչ վայրկյան այն Հանգստացան, Ճանապարհից դուրս եկեք, ճանապարհից Ճանապարհից դուրս եկեք։ Հանգստացան։ Մի խանգարեք։ Չենք խանգարում, մենք էլ գործ։ Տիկին Ջուլհակյան, սա արդարացի էր այս որոշումը ԿՀ-ի։ Ժորժ ջան, երկու հատ ամբողջական ինտերվյու եմ տվել, դիրքորոշումը Դե մենք այնտեղ չենք եղել, ամեն դեպքում վերցրեք շատ կարճ, եթե կարելի է։ Ձեզ համար ընդունելի է։ Հղում տանում, գործընկերներից Ասում են սա նախապես գծած սցենար էր ԿՀ-ի կողմից, պարոն Գրիգորյան։ Ժորժ ջան, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշման մասին ենք։ Դե ասում են ԿՀ-ն ուղիղ ենթարկել է Նիկոլ Փաշինյանը, Դե ԿՀ-ին։ ասելով չի, ես էլ կարամ շատ բան ասեմ։ Հիմա այդ ինչ բանավեճ է, ես էլ ասեմ չի ենթարկվել, այդ դառավ բանավեճ։ Արդարացի այս ընտրությունները դուք արդար համարում եք։ Ժողովուրդ, մենք մեր դիրքորոշումը ընտրությունների վերաբերյալ արտահայտել ենք, այո, արդար լեգիտիմ ընտրություններ են, որոշման վերաբերյալ էլ ասելիք ունենանք, որոշման տեքստին գրավոր կծանոթանանք, կասենք։ Եթե մտավախություն չունեք, ինչու վերաքվեարկություն չեք անել ընտրատեղամասը։ Ես չեմ կարող զուգահեռ լսել, կներեք։ Վերաքվեարկություն ինչու չեն, եթե արդար էր, խնդիր չկար։ Եթե Իսկ ես ուզում եմ հասկանալ, իսկ ես ուզում եմ Ժողովուրդ, այնպես տպավորություն է, ոնց որ ես լրագրողներից միշտ փախած եմ ման գալի, ուրիշ առիթով կգանք դիրքորոշում կարտահայտենք։ Դե հիմա մարդիկ գործ են անում, ուզում եք խոչընդոտեք, Ես իմ ներողություն, ես իմ հարցի պատասխանը Ձեր հարցի պատասխանը։ Եթե արդարացի էր վերաքվեարկություն, ինչու վերաքվեարկություն չեղավ, պարոն Գրիգորյան, եթե արդարացի։ Վերաքվեարկություն է, եթե դուք համարում եք, որ պետքա գնան ընտրատեղամաս մարդիկ, իմանալով արդեն նախապես ձայների բաշխվածությունը և դա համապատասխանում է սահմանադրության հավասարության սկզբունքին, ես այդպես չեմ կարծում։ Ժողովուրդ, էլի կշփվենք այլ առիթով, եկեք մեր ոստիկանների աշխատանքի։ Դե եթե սպասում եք, ժամանակ ունենք, պարոն Գրիգորյան, կարող ենք մի Չէ, քանի չունենք, հարց հեսա, որ հենց հիմա մոտ են։ Չէ, հենց հիմա մոտ են։ Տիկին Ջուլհակյանը ձեր հետ համաձայն չի։ Տիկին Ջուլհակյան, դուք ինչ կասեք։ Օրինակ էլի ընտրատեղամաս կա, որտեղ խնդիր ա եղել, բայց այդտեղ վերաքվեարկության մասին Էպա, դե պատասխանեցի էլի հարցերին, էլ ուզում եմ հասկանամ ինչն է խնդիրը, էլի։ Պատասխանեցիք այդ հարցին։ Օրինակ Որին։ Սոսկում ԿՊ-ն ունի 700-ից ավելի։ Հիմա դուք կարող է մի 20-30 հարց ունեք, բոլորին մինչև չէ, էլի, կներեք, չէ, մի ավարտեք, որտեվ ես ձեզ մի քանի հարցի պատասխանեցի։ Չհամարվեց ընտրության արդյունքները։